سيفان اركيبيسكوبوس بوخبا ديالكم شاطر وقد راكم اهلا وسهلا هذا انا ربيت لحم لما يرد ستي بقى من بيت لحم عند ايوش رجل جزيت عند ايوش رجل جزيت عند ايوش رجل جزيت انا بيت لحم بيت لحم بيت لحم Շփեջանա չմաշի ուրեմն այսպես զազգեցին հարցացին վերականգնված է թե վերականգնված է ինչքան որ կարողացան ակսած քարերը դեղ հադուկ բաներ դրեցին եւ այնպես արեցին որ ոսկեգույնը լույսի շողքի կամ արևի շողքի դակ փայլի եւ ավելի ծծունը լավ ոսկին 7 հրեշտակներ կան եւ Էֆրեմ անունով այսին Էֆրեմ ասորի մը գծած է այս հրեշտակները եւ աշխատած են այսպես մոզաիկներով Գաբաթովկիո եւ Ալեքսանդրիա Թբրոցը խորտանշող մոզաիկներն են այստեղ Father Polycarpus he will give you some explanation about this place where my wife is thank you so there it was a kind of influence about the way that they were painted Yeah, it was. It's already beautiful. Պարիկալուս Քրիստոսի Սուրբ Այրը, ծննդավայրը, այստեղ ծնված դեղն է եւ այնտեղ խանցարուղով պատման դեղն է, ուր ցեզիկը թիմավորը քիչ վերջ Ֆրանցիսկան Վարդապետը, որ նաեւ դուրս է բարևեց, իսկ այստեղ գտնակ հոնարվել եւ մոմբարը Ուզեք մոմբարը Another one from Poland. Saint Helen, this mandrake. Beautiful. And this is relic. This stone, this rock is very relic. Original. Yeah. Yes. Original from just. Yes, Սեր գրիս, ըսած մեր հանապազորդ, դուր մեզ այսօր
Jedom es zwartis mel, vorbes je megton peros partamanas, jed midan es mezi portutyun, ay pergaz mezi chari, zikoy arkaytyun yev zorutyun yev park avidianas amen, sup khachivs aghachesu gzder, zisovav pergeses mezi megats, yev gesuse shnori vormutyan yuro, amenagal der astvats mer getsoyev ormia. Vahbanyaz mez Khristos astvats mer entovan yav surp yev badvagan khachvit ko khavutyan. Pergia yev azadia hereveli yev hanerut tchnavuyn, arjanavorya khovtyan paravorelis kez entor yev srpokvuyn, ajum yev misht yev avidyan savidyemis amen, tser ukhta entunelilla yev astvats da tsez Ձեր սրտին համեմատ։ Այստեղ իրենց սրբավայրներից մեկն է, որտեղ Հիսուս Մանուկը դրած են արձանփոխել, և սա Հիսուս Մանուկը ամսի 25-ին թափորով դիջեցնեն և գտնվեցին իրենց բեղում, որ մտան աղոթեցին խանցարուրի դերը և գմնա այնտեղ մինչև հունվարի 6-ը, հունվար 6-ին ետ կբերեն իրենց դերը գտնեն։ Հայաստանցի է։ Բոլորս էլ Հայաստանցի։ Այո։ Մեր սիրելի նախագահը բարոն Արմեն Սարգսյանը և գուզենք մեր ձխագաններին, այս քաղուտի ներկայացուցիչները հրավիրել արջև, որպեսի բարևեն ձեզ, Թաուսալմում, և այս նվերը գուզե փոխանցել ձեզ Հիսան Ասարը ձեր գողքին գաղտնած։ Շնորհակալ։ Elias, Nadir, Sami, Jack, Աստված և մեր դեր Հիսուս Քրիստոս և Մայր Աստուծույն, Մարիամ Աստվածածին, օրհնե, բահբանե, ամեն տեսակի երևելի և աներևույթ փորձանքներեն, առողջություն, երկար կյանք բարգևե ամեն անոնց, որոնք գահավադան այս սրբությանս ամեն։ Ամեն։ Ուզում եմ ևս մեկ անգամ հաստատել, որ 21-րդ դարի սկզբին ձեր առաքելությունը, որ սկսել եք հարյուրավոր տարիներ առաջ, նույն արժեքը, նույն նշանակությունը ունի։ Ուրախ եմ։ Նույն արժեքը, նույն նշանակությունը ունի այն օրվանից սկսված, երբ որ Քրիստոս այստեղ ծնվեց։ Եվ հետևաբար որևէ հեռանալով այդ պատմական օրվանից չի նշանակում, որ պատմական այդ օրվա նշանակությունը աշխարհի համար և իհարկե մեր ժողովրդի համար պակասում է, ընդհակառակը ավելանում է, որտեղ աշխարհը ավելի և ավելի է անհրաժեշտություն ունենում Աստուհավատքի և մարդկային արժեքների գնահատման։ Իսկ ձեր արածը հենց այդպիսին է, նվիրում Աստծուն և մարդկային արժեքների պահպանություն։ Այնպես որ ես շատ բարձր եմ գնահատում, ինձ համար և պատիվ է, և հպարտություն, և ինձ համար հիշարժան օր է, որ ևս մեկ անգամ այստեղ եմ գտնվում, որտեղ եղել եմ այստեղ տարիներ առաջ։ Ուզում եմ վստահեցնել ձեզ, որ դուք միշտ մեր ուշադրության ներքո եք, և ձեր խնդիրները արձագանքում են, լինեն փոքր խնդիրներ, բայց մեծ ձայն հանող խնդիրներ, որ ունենում եք, և նույնիսկ եթե մեծ խնդիրներ ունեք մեր ուշադրությանը։ Եվ ես կարծում եմ շատ էական է, որ մենք ամեն ինչ անենք, որպեսզի Սուրբ Էջմիածին և Երուսաղեմ կապը ավելի խորանա և ավելի կենդանի դառնա, և միաժամանակ ձեր կապը հայրենիքի հետ ավելի խորանա և ամրանա։